Ողջունում եմ բոլորին, տիկնակի պարոնակ, եւ ուզում եմ ընդգծել, որ վերջին 3 տարում Հայաստանի Հանրապետության կառավարությունը համայնքներում տեղական ինքնակառավարման ոլորտում արել է 100 միլիոն դոլար ներդրում վերջին 3 տարում, ընդ որում խոսքը ոչ թե փոխանցիկ ներդրումների մասին է, որոնք դոտացիաներով միշտ ավանդաբար համայնքները պետական բյուջեից աջակցություն ստացել են, բայց այդ դոտացիաները եղել են սիմվոլիկ եւ մեծ հաշվով ընթացիկ հարցեր են լուծել հիմնականում վերջին 3 տարում Հայաստանի Հանրապետության կառավարությունը սուբվենցիոն ծրագրերով 100 միլիոն դոլար բյուջեից ներդրել է համայնքներ, ընդ որում 50 միլիոն դոլարը միայն 2021 թվականի պետական բյուջեով։ Ինչ հետ է կապված այս դինամիկան։ 2018 թվականից ես ասել եմ, որ երբ որ ես վարչապետ եմ ընտրվել, ես ասել եմ, որ կառավարությունը որևէ համայնքային սուբվենցիոն ծրագիր տրամաբանական, որոնք բովանդակային են, զարգացման են, ենթակառուցվածքների զարգացման են, չպիտի մերժի։ Եվ այդ մոտեցումը շարունակվելու է, եւ ինչքան համայնքները կարողանան ներդրում անել, այնքան կառավարությունը իր ներդրման չափը մեծացնելու։ Ես ուզում եմ ասել, որ 100 միլիոն դոլար լրացուցիչ ներդրումը դա մի ներդրում է, որ Հայաստանի Հանրապետության համայնքները երբեք չեն ստացել կառավարությունից, դա աննախադեպ թիվ։ Հիմա ես ուզում եմ անդրադառնալ հարցի քաղաքական կողմի։ Հարցի քաղաքական կողմը հետևյալն է, երբ որ մենք այս գործընթացը սկսել էինք, քաղաքական դիտորդները, ովքեր մեր թիմից չեն, ընդդիմությունից չեն, իրենք ընդամենը հետևում են պրոցեսներին, ես հիշում եմ, երբ որ մի վելուցաբան մի հանդիպման ժամանակ ասում էր, դուք ձեր թշնամին եք, ասում եմ, ինչ ենք մենք ձեր թշնամին, ասում եմ, որովհետև դուք այդ սուբվենցիոն ծրագրերը, համակարգը այսպես մեծ թափով իրագործելով, դուք ըստ էության ստեղծում եք մեխանիզմ, ստիպում եք, որ տեղական ինքնակառավարման մարմինները արդյունավետ աշխատեն, ստիպում եք ըստ էության, որ արդյունավետ աշխատեն նաև այն քաղաքապետերը, որոնք ձեր թիմից չեն, ձեր հասցեին ինչ ասես ասում են, եւ ըստ էության ուժեղացնում եք նրանց տեղերում, եւ սա ձեզ համար դառնալու է պրոբլեմ։ Բայց ես ինչպես նախկինում եմ ասել, հիմա էլ եմ ասում, որ մենք Հայաստանում արդեն հազարավոր կիլոմետրեր ճանապարհներ ենք կառուցել, բայց մենք դա չենք արել ընտրությունների համար, մենք դա արել ենք մարդու համար, մենք դա չենք արել ինքներս մեզ համար, մենք դա արել ենք Հայաստանի Հանրապետության համար, եւ մեր այս գործելակերպը ցույց է տալիս մեր վերաբերմունքը Հայաստանի Հանրապետությանը, Հայաստանի Հանրապետության քաղաքացուն եւ մարդուն։ Մենք Հայաստանի համայնքները չենք բաժանել մերոնքականների եւ ձերոնքականների։ Մենք շատ են մեղադրում, որ մենք բաժանում ենք սևերի եւ սպիտակների։ Մենք տեղական ինքնակառավարման ոլորտում իրականացող ներդրումները այն ոլորտն են, որտեղ մենք չենք բաժանել սևերի եւ սպիտակների։ Ասել ենք, ով որ կկառուցի, մենք կկանգնենք կառուցողի կողմից։ Այլ բան, որ հիմա ժամանակի ընթացքում պարզվում է եւ էլի պիտի պարզվի, որ այնուամենայնիվ այդտեղ էլ կան սևեր եւ սպիտակներ, կան սևեր եւ սպիտակներ, կան համայնքի ղեկավարներ, որոնք կառավարության տրամադրած 100 միլիոնից հնարավորինս աշխատում են այնպես անել, որ իրենց ընտանիքներին, անդամներին դրանից ավելի մեծ մասնաբաժին հասնի, կամ համայնքի ղեկավարներ, որոնք աշխատում են ամեն ինչ անեն, որ համայնքին ավելի մեծ մասնաբաժին անցնի։ Բայց սա, գիտեք, այն դեպքն է, երբ որ մեզ համար առանձնահատուկ հպարտության առարկա է, որովհետև այդ 100 միլիոնից ըստ էության ոչ մի կոպեկ մեր սեղանին, մեր երեկոյան ընթրիքին կամ առավոտյան նախաճաշի սեղանին չի հայտնվել, ոչ մի կոպեկ, եւ չկա որևէ մեկը, որ կարողանա պնդի այդ մասին։
Նախկինում Հայաստանի Հանրապետության համայնքներն էին պայմանականորեն ասած 3 տարվա մեջ 100 միլիոն դոլար հավաքում ուղարկում Երևան։ Հիմա Երևանն է կառավարությունն է 100 միլիոն դոլար եւ ավելի հավաքում եւ ուղարկում մարզեր։ Որովհետեւ երբ որ մենք ասում ենք Հայաստանի համաչափ զարգացում, դա մեզ համար հերթական գրանտը կամ վարկը ստանալու թեմա չի։ Դա մի թեմա է, որը մենք զգում ենք մեր սրտում, ունենք մեր մտքում եւ ամեն օր ապրում ենք դրանով։ Եվ սա է փաստը, եւ մենք այսօր քաղաքական ինքնակառավարման մարմինների ընտրություններում ներկայանում ենք ահա այս արածով, ահա այս արդյունքով։ Եվ երբ որ մենք քննարկում ենք քաղաքական ինքնակառավարման մարմինների ընտրությունները, մենք արձանագրում ենք, որ մենք ամենտեղ չէ, որ պիտի հաղթենք։ Սա նրանից չէ, որ մենք ամբիցիոզ չենք բառից լավ իմաստով։ Մեր քաղաքական հավակնությունների կամ մեր նպատակադրումներն ու վճռականությունների նշաձողը նվազել ենթակառակը, դա նրանից է, որ մեր քաղաքական վճռականության սկզբունքայնության նշաձողը ամեն անգամվա հետ ավելի ու ավելի բարձր է լինում, որովհետև նույնիսկ այն համայնքներում, որտեղ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը պարտվում է, այդ համայնքներում քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը հաղթում է, որովհետև քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը իշխանության է եկել համար մեկ քաղաքացու, որ ժողովուրդը որոշող է, եւ ժողովուրդը այսօր գիտի, որ ինքը որոշող է։ Եվ մենք չենք քննում ժողովրդի ինչի որոշեց, արդար որոշեց, թե անարդար որոշեց։ Ժողովրդը որոշեց, եւ այսօր Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի գիտի, որ իր ձայնը անձեռնմխելի է։ Եվ հետեւաբար քաղաքական ինքնակառավարման մարմինների բոլոր ընտրություններում հաղթում է քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը, կառավարությունն է հաղթում, մեծամասնությունն է հաղթում, որտեղ այդ մեծամասնությունն է, որ իհարկե ժողովրդի մանդատով ապահովել է այսօրվա վիճակը։ Երբ որ Հայաստանի Հանրապետությունում այսօր ում, որ այսօր մեկին դուրս գա փողոցում, ասեք, գիտեք ինչ, կարող է դիմ ընտրությունը կամ որևէ համայնքում, ամենահեռավոր գյուղում գնացեք, մոտեցեք ամենաապա քաղաքական մարդուն, ասեք, թե ոնց որ այս առաջիկա ընտրությունները, ոնց որ ասում են, նենց կարող է կեղծեն եւ այլն եւ այլն, ինչ ռեակցիա կտա այսօր Հայաստանի Հանրապետության, ասում եմ, ամենահեռավոր գյուղի, ամենահեռավոր տանը իր համար փակված, բոլորից հոգնած, բոլորից զզված քաղաքացին։ Եվ որ մենք ասենք, որ այս առաջիկա ընտրությունները ոնց որ թե տենց իշխանությունը կարող է կեղծի եւ այլ ընտրությունները, կարծում եմ նրանց ռեակցիան կանխատեսելի։ Այսօր Հայաստանում չկա մի մարդ, որ կարող է լուրջ վերաբերվել այդպիսի պնդում անող մարդուն։ Եվ հետևաբար քաղաքական ինքնակառավարման մարմինների ընտրություններում մենք չէ, ժողովուրդը, այսինքն մենք հաղթել ենք ի սկզբանե, որովհետև մեր քաղաքական պարտավորությունը եղել է ապահովել ժողովրդի անբեկանելի եւ անառարկելի հաղթանակը։ Եվ հետեւաբար դիմ ընտրություններում, խորհրդանական ընտրություններում մենք կարողացել ենք երաշխավորել եւ մեր պարտավորությունը կատարել Հայաստանի Հանրապետության ժողովրդի առաջ։ Ով չգիտի, թե ինչ կարող էր լինել խորհրդանական ընտրություններում մեր պարտության պարագայում։ Մենք բոլորս դա գիտենք։ Մարդիկ փողոցներում արդեն մեր ընտանիքների գնդակահարություններն էին բեմադրում։ Բայց մենք գնացել ենք այդ ճանապարհով, ասել ենք, որ եթե ժողովուրդը որոշի, որ մեզ պետք է գնդակահարել, մենք անմռունչ կկանգնենք գնդակահարության պատի տակ։ Եվ ըստ էության դա մեր պարտքն է, որ մենք մինչև վերջ կատարելու ենք։ Եվ մենք, ես հիշում եմ, երբ որ 44-օրյա պատերազմից հետո մենք քննարկում էինք եւ փորձում էինք հասկանալ, թե ինչու մենք այսքանից հետո ընդհանրապես պիտի նույնիսկ փորձենք մնալ իշխանություն Հայաստանի Հանրապետությունում, թե չէ։ Եվ մեր պատասխանն էր, որ այո, մենք պիտի պահպանենք ժողովրդի մանդատը։ Ինչու՞, որովհետև մենք չպետք է թողնենք նավը ալեկոծված ծովի կենտրոնում, մենք նավը պետք է հասցնենք նավահանգիստ։ Ինչ կլինի դրանից հետո, մեզ հետ, ինչ կասեն մեզ,
Այսօր մեզ ասում են Սյունիքը մաս-մաս հանձնում է։ Եկեք նայենք թե որն է Սյունիքի հանձնման բանաձևը։ 2018 թվականի դրությամբ Սյունիքի մարզի նախադպրոցական տարիքի երեխաների 4%-ն է ունեցել հասանելիություն մանկապարտեզների և նախադպրոցական հիմնարկների։ Դուք պատկերացնում եք 100 երեխայից միայն 4-ն է հնարավորություն ունեցել գնալ մանկապարտեզ 2018 թվականի դրությամբ Սյունիքի մարզում։ Ես ա Սյունիքի մարզի հանձնելը։ Երբ որ Սյունիքում Հայաստանի Հանրապետության միջև 100 աշակերտ ունեցող երեխաների թվով Սյունիքը բացարձակ առաջատար էր 2018 թվականի դրությամբ։ Այսինքն հասկանում են, չէ՞ ինչի մասին է խոսքը, միջև 4, 5, 10, 15, 20 աշակերտ ունեցող երեխաների թվով Սյունիքը Հայաստանի Հանրապետությունում եղել է բացարձակ առաջատար։ Եվ մենք այսօր կառավարությունում մենք խոսում ենք այն մասին, որ միայն Սյունիքի մի համայնքում բոլոր երեխաներին կրթական պրոցեսի մեջ ներգրավելու համար կառավարություն մի համայնքում 9 միլիարդ դրամի հատկացում է անում Հայաստանի Հանրապետության կառավարությունը։ Երևանն ու Գյումրին հանենք, Հայաստանի պատմության մեջ չի եղել մի դեպք, պլյուս մինուս կարող է մի հատ այսպես կներեք չհաշվառված դեպք լինի, վաղը ասեն, վայ մի հատ էլ էստեղ է, բացառությունը հաստատում առնաչեք, Հայաստանի Հանրապետության պատմության մեջ չի եղել մի դեպք, երբ կառավարությունը մի համայնքում 9 միլիարդ դրամի կրթական ծրագիր իրականացրի, ոչ թե 9 միլիարդը տասի ամբողջ համայնքում տեսեք ինչ կա չկա, միայն կրթական դպրոց մանկապարտեզի աշխատանք կազմակերպելու համար մի համայնքում 9 միլիարդ ծրագիր իրականացնի։ Եվ մենք տենց 9 միլիարդներով անցնելու ենք բոլոր համայնքներով։ 9 միլիարդներով անցնելու ենք բոլոր համայնքներով։ Իմանալով, որ այո անվտանգությունը այսօր մեր ամենախոցելի տեղն է։ Բայց այդ անվտանգության մարտահրավերը չի ծագում այն ժամանակ, երբ որ մենք դա բոլորս տեսնում ենք։ Անվտանգության մարտահրավերը ծագում այն ժամանակ, երբ մենք դա դեռ չենք տեսնում։ Երբ որ երկրի կրտսեր դպրոց ավարտած աշակերտների 35%-ը կարդալ չգիտի 2019 թվականի դրությամբ։ Պատկերացնում եք 2019 թվականի դրությամբ 30-ամյա անկախ պետության կրտսեր դպրոցի ամեն 100 աշակերտից 35-ը կարդալ չգիտի։ Այդ անվտանգության մարտահրավերը կամ այդտեղից սերմանված անվտանգության մարտահրավերն է, որ ջարդվել է մեր գլխին։ Բայց մենք այս հարվածների չենք բախվելու։ Մենք այս հարվածները ընդունելու ենք, այս հարվածներին դիմակայելու ենք, մենք ընկնելու ենք, ելնելու ենք, նորից ենք ընկնելու, նորից ենք ելնելու, և մենք մեր սրբազան նավը ալեկոծվող ծովի կենտրոնից հասնելու ենք մեր երազանքների նավահանգստին, և թող որև է մեկը սրանում չկասկածի։ Եվ ուրեմն, ապագա կա։ Չեք սպասում, հա։ Ապագա կա։ Ապագա կա։ Ապագա կա։ Շնորհակալ եմ։